Արդեն 3-րդ ամիսն էին շարունակվում է Ադրբեջանի կողմից Արցախի դաժան շրջափակումը, եւ Միացյալ Նահանգները պետք է ակտիվացնի ջանքերը արհեստականորեն ստեղծված այս հումանիտար ճգնաժամին վերջ դնելու համար։ Հպարտ եմ լինել Արցախի շրջափակումը դատապարտող երկուսակցական բանաձևի համահեղինակը, ԱՄՆ նախագահ Բայդենի վարչակազմին կոչ անելով պատասխանատվության ենթարկել Ալիևի ռեժիմին, պատժամիջոցներ կիրառելով Ադրբեջանի պաշտոնյաների նկատմամբ եւ դադարեցնելով ԱՄՆ ռազմական օգնությունը Ադրբեջանին։